Մարտի 8-ին Երևանի Սիլիկյան թաղամասի գերեզմանատանը տղամարդու դիակ էր հայտնաբերվել։ Բռնության հետքեր չկային, նախնական վարկածով սրտի կաթվածից էր մահացել, սակայն դիակի առկայությունը գերեզմանոցում կասկածներ հարուցեց։ Օրեր անց դատաբժշկական փորձաքննությունը պարզեց, որ մահը վրա է հասել էլեկտրահարվելու հետևանքով, կասկածները հաստատվեցին։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի առաջին մասով սպանություն հարուցվեց քրեական գործ։ Կասկածելի հանգամանքներ դեռ շատ էին, մասնավորապես մոտակայքում էլեկտրականության որևէ աղբյուր չկար։ Ոստիկանները շարունակեցին ճշտել առեղծվածային դեպքի մանրամասները։ Պարզվեց, որ հետագայում գերեզմանատանը հայտնաբերված տղամարդը մարտի 8-ին ընկերների հետ գնացել էր բյուրական խնջույքի։ Ընկերոջ խոսքով դեպքը հենց այնտեղ էր կատարվել։ Բարձրացանք բուրական, երկու բաժակ խմանք, բարձրացանք անտառի մեջ, մի հատ պաստանցի կար։ Մոտ գեցանք պաստանցուն, ինքը ձեռը գցեց, որ բարձրանա պաստանցու վրեն, ձեռը գցեց տոկը տվեց։ Ընկավ գետին, նստեցրի ու մերկու րոպե հետո տեսա մահացելա, վեկալի բերի քաղաք։ Ընկերոջը, ում հետ րոպեներ առաջ քաղցր կենացներ ու հաց էին կիսել, թողել էին գերեզմանատանն ու հեռացել։ Դեպքի բոլոր մանրամասները կպարզվեն, սակայն ընկերոջ նման պահվածքը իսկապես անհասկանալի է, բայց սա մեր ընդդատությունից դուրս է։ Ոստիկանության Կոտայքի բաժնի կողմից, որպես անհետ կորած որոնվում է Կոտայքի մարզի Կամարիս գյուղի բնակիչ 1935 թվականին ծնված Դիմիկ Խաչատրյանը, որը հունիսի 29-ին տնից դուրս է եկել և չի վերադարձել։ Ովքեր որևէ տեղեկություն ունեն Դիմիկ Խաչատրյանի գտնվելու վայրի վերաբերյալ, խնդրում ենք դիմել Ոստիկանության Կոտայքի բաժին կամ զանգահարել 010-5916-102 հեռախոսահամարներով։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, հուլիսի 31-ից օգոստոսի 3-ն ընկած ժամանակահատվածում հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 45 դեպքից բացահայտվել է 40-ը։ Բացահայտվել է գողության 12, խարդախության 7, ապօրինի ծառահատման 2, գույքի դիտավորությամբ ոչնչացման և յուրացման 3-ական, շորթման և խուլիգանության 1-ական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու և գողության 5-ական, խարդախության և յուրացման 1-ական դեպք։ Անցած 3 օրվա ընթացքում հարաբերությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 33 պատահար, ինչի հետևանքով 5 մարդ զոհվել է, 45-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Տրանսպորտային միջոցները, որ չստապ վիճակում վարելու կանոնավոր ուղևորափոխադրումներ իրականացնող տրանսպորտային միջոցների կողմից ճանապարհային երթևեկության կանոնների խախտումները հայտնաբերելու ուղղությամբ հատուկ միջոցառումների անցկացման պլան գրաֆիկի համաձայն ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գումարտակի ծառայողները հուլիսի 27-ից օգոստոսի 2-ին ընկած ժամանակահատվածում իրականացրել են ուժեղացված ծառայություն։ Արդյունքում տուգանային հրապարակ է տեղափոխվել 118 տրանսպորտային միջոց, որից մեկի վրա առանց համապատասխան թույլտվության տեղադրվել է եղել գերհզոր ձայնային ազդանշաններ տալու սարքավորում, մեկի խլացուցիչը վերասարքավորված է եղել աղմուկով երթևեկելու համար, 59-ը մեքենայի վարորդ եղել են ոչ ստապ վիճակում, իսկ 57-ը առանց համապատասխան փաստաթղթերի և այլ խախտումների համար։ Միջոցառումները շարունակական են լինելու։ Օգոստոսի 4-ին Երևանի ժամանակով ժամը 11-ից 13-ը արտերկրի մեր հայրենակիցները Skype-ի միջոցով կարող են հարցեր ուղղել ոստիկանության մեր ներկայացուցչին, մասնավորապես Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու, քաղաքացիությունը դադարեցնելու, Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիր և նույնականացման քարտ ստանալու, փոխանակելու, ըստ բնակության վայրի հաշվառվելու, կացության կարգավիճակ ստանալու, ինչպես նաև անձնագրային և վիզաների վարչության գործառույթներին առնչվող այլ հարցերի վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության Skype-ի հասցեն Armenian Police։ Հարցեր կարելի է ուղարկել նաև presspolice.am, քարտուղարություն.police.am էլեկտրոնային հասցեներին։ Եթե մեկնում եք արցակուրտ կամ տանը մենակ եք և ի հայտ է եկել տան անվտանգության խնդիր, ձեզ կօգնի ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչությունը։ Ներկայացնելով համապատասխան դիմում և կնքելով պայմանագիր, ձեր տանը կտեղադրվեն համապատասխան սարքավորումներ։
Ցանկացած կասկածելի իրավիճակի դեպքում գործում է անվտանգության համակարգը, տրվում է ազդանշան եւ պետական պահպանության գլխավոր վարչության ծառայողները 5-ից 7 րոպեի ընթացքում կլինեն ձեր հասցեում։